Արի օգնենք։ Ով չգիտի ինչ շոու է եկել, ով չգիտի ինչ արի օգնենք, կծափարեք։ Դուք չգիտեք։ YouTube-ով նայել եք, ուրեմն գիտեք։ Արագացրած եք նայեն։ Արմենի մասերը առաջ եք տալի։ Հա։ Սկսավ էլի, ապա։ Էլի սկսավ։ Մաքսիմալ թուլացեք, իրար մեջ կխնդրեմ չխոսաք։ Եղեք շոուի մի մասը, էսի ստենդափ չի, որ սենց լուռ նստեք, մենակ խնդալու վախտերը խնդաք։ Եթե հանկարծ դուք զգում եք, որ դուք կարաք օգնեք ինչ-որ բանով ըստեղի մարդուն, անպայման ձեռ բարձրացրեք, մենք ձեզ կհարցնենք, շատ վաղ հենց զրիծերներն են օգնում։ Մի խոսացեք, այ հիմա շատ խոսացող մարդ կա։ Այ դու, նայ, համ չես նայ ինչի մասին է։ Քո համար եմ պատմում առաջի։ Սենց ես նայ։ Այս է, շեղվելով, հաց ուտելով, բան, գնալ չիշիկ, միշիկ, բան, սա վիդեոն պրծել է ուժը, մինչև բանս է։ Կարող է ինչ-որ բան ունեք պատմելու ռազագրևի համար։ Մենք ռազագրևի համար միշտ ինչ-որ բան ենք պատմում, հիմնականում էդի կտրվում է։ Հիմնականում Արմենն է պատմում ու չի խնդում ոչ մեկ։ Ինչ է, էլի բան պատմեմ, հա։ Всё, լավ, ուզում եք սկսենք։ Վզգո, պատրաստ ես։ Իմաստուն, օր, իմաստուն։ Մեր շոուի ընթացքում մենք ունենում ենք իմաստուն, ովքեր չգիտեն, էդ այն մարդն է, որ դահլիճում նստած ուշադիր լսում է բոլոր խնդիրները ու հետո մենք իրանից խորհուրդ ենք հարցնում, ինքը իր կարծիքը ասում է։ Կարևորը իմաստունը տենց կատակներ չանի, լուրջ, սենց իմաստուն մարդ լինի։ Կա ամուսնացած բաժանված մարդ։ 3 անգամ, 4 անգամ, Խորեն Լևոնյանն է, դահլիճում է։ Եկեք սենց անենք, լավ, 50 պլյուս մարդիկ կծափարեք, բայց խես խնդում, մեր մոտ 80 պլյուս էլ են եկել։ Ճիշտ է, գնացել են 5 րոպեից, բայց եկել են։ Ճիշտ է, տարել ենք, բայց Ճիշտ է, խառնել էին Վարդանանց բժշկական կենտրոն պետք է մտնեին, բայց Չէ, լավ, 50 պլյուս չկա, օքեյ, 40, 40 պլյուս։ Այդ 40-ի վրա, այդ դրան է ուժը հերիքում։ 40-ին արդեն սենց մի հատ մի ձև ու վсё։ Ինքը իր մտքում պլանավորում էր սենց ուժեղ ծափ տար, տենց ստացվա։ Արա, չէ, դա հիշեց պրոստը որ 40 է։ Փոշմանեց, արա։ Արա մենակ ես, արա։ Իսկ ով տենց արեց, չի երևում ըստեղից ոչ մի բան։ Ամենավերջը չդզեց։ 35 պլյուս, ով կա։ Իսկ ինչպես է քո անունը։ Իսկ 40 պլյուս ով ասեց։ Ով ծափար։ Ես դե լիքը քաչալ մարդ եմ տեսել, եղբայր։ Մի բան արեք, մի պահկվեք։ 35 պլյուս, լավ։ 35 պլյուս չկա։ Կա։ Ձեր անունը ինչպես է։ Մոմիկ։ Այ, այ, դու էլի դու։ Ինչ ա եղել։ Ինքը էլի էր եկել։ Ու էլի էս էր անունը։ Հա։ Դրա համար է հիշում։ Կներես։ Մոմիկ ջան, իսկ դու ինչ ես կարծում, որ Ախպեր, չէ, եկեք ուրիշ իմաստով ես չեմ կարող անընդհատ լսեմ։ Մեզ մի քիչ մոտիկ մարդ ա պետք, էլի, որ ձայնը լսենք։ Այ օրինակ դու, որ ոչ մի բանից կուրսի չես։ Ինչ ա քո անունը։ Սամվել ջան, դու քանի տարեկան ես։ 32, քիչ-քիչ քեզ էի մոտիկ անում։ Սամվել, իսկ դու ինչ բան ունես դիպլոմ։ Ստամատոլոգ ես։ Օպա։ Լավն ա։ Ստամատոլոգները իմաստուն են։ Է, Ու հարուստ, հա։ Իսկ օքեյ։ Իսկ դուք Colgate խորհուրդ տալիս եք։ Բա 10-ից 9 ստամատոլոգները խորհուրդ են։ Այսինքն դուք Դուք էլ մեկն եք, հա, դուք էլ մեկն եք։ Արեսի շատ հազվադեպ էգզեմպլյար է։ Սամվել ջան, կլինես մեր իմաստունը։ Լուրջ պետք է բայց խորհուրդներ տաս։ Հա, կակրաս կամերայի մոտ ես, ձենդ կայֆո զապիս կլինի, բայց դու չես երևալու։ Եկեք ծափարենք։ Ծափարենք։ Եկեք ծափարենք Սամվելին ու միանգամից սկսենք Վզգո, դավայ, դու առաջինն ես։ Դե ինչ, այո։ Մեր շոուն սկսված է, խնդրեմ, ով ունի խնդիր, կարող եք ձեռ բարձրացնել։ Այո, լսում եմ ձեզ, ասեք։ Երկարա, Բայց երկարա որ գաս էլ, նենց է։ որ գաս ավելի Թե երկար։ ուզում ես ես գալով պատմես, պատմելով գաս։ Չէ, բայց մի հատ երկու բառով եթե կարելի է ասեք, որ իմանանք ինչ խնդիր է։ Դավայ top 10, top 10 խնդիրները։ Top 3, դավայ։ Երրորդ տեղ։ Ինչ։ Ամուսնալուծության հետևանքներ, էսի ուժը դզեց։ Էսի ուժը հերիք է։ Էդի քո վրով, հա։ Էսի երրորդ տեղն է։ Առաջինը բանը, մարդ եմ սպանել այսօր ախպեր։ Ամուսնալուծված մարդ։ Սենց պահկված եմ Այդ ստեղ։ սաղ այսօր ա եղել։ Ամուսնալուծված սպանը մի Okay, իսկ երկրորդը։ Ոչինչ։ Հա, որ մենք ընտրենք որը լուծենք։ Ամուսնալուծության հետևանքները, չէր էդի։ Ապա Չէ։ մոմիկը մտածում է թե կիսաբաց լուսամուտներ ա եկել ախպեր։ Պրոթեզները սնկա, Ուրիշ բան, ուրիշ վիդեո ուրիշ բաներ սիլկեն ասում։ սխմե։ Բայց ես կլսեի մոմիկին, Հա, հաստատ այն բան ես իրավունք չունեմ չլսեմ։ Եկեք Մոմիկ, մոմիկ ջան, համեցեք։ եկեք բարձր ծափարենք, մեր առաջի հյուրը կլինի մոմիկը։ Բայց Այո, գալիս է, գալիս է, Այո, մի այո։ հոգնեք։ Բայց դանդաղ եկեք, որ չհանգեք։ Այո, մոմիկ։ Բարի երեկո։ Բարի երեկո, ես կակրաս նյութեր եմ հավաքում իմ անվան հետ կատակների, դուք ինձ օգնում եք, այո։ Հա, ես ճիշտ ասած մի հատ էլ եմ մտածել, բայց վախում եմ։ Չէ, հենց հիմա Մի քիչ ասեք։ հետո լավ, հիմա էսի վրա-վրա կլինի։ Արի օգնենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դե անունս Մոմիկ է։ Ոչինչ։ Արդեն Ոչինչ։ Ես օքեյ եմ։ Երևի պատկերացնում եք ինչ դժվար է եղել։ Հա։ 38 տարի է այդ անունով ապրել։ Մեկը գժվավ։ Արա 38։ Հա։ Մեկ-մեկ կատակով ասում եմ, որ այդտեղից 32-ն եմ ապրել, այն 6-ը ամուսնացած եմ եղել։ Այն 6-ը հանգած է։ Դե ամուսնացած վաղ հանգած վիճակ էր էլի։ Իսկ այսինքն մի հատ ձեր խնդիրը կասեք Մոմիկ ջան։ Խնդիրս հետևյալն է, ուրեմն վերջին անգամ որ ամուսնացա մոտ տարի ու կես առաջ է։ Կխնդրեմ վերջի անգամ ասելով, Տարի այսինքն քանի ու կես անգամ եք առաջ։ ընդհանրապես ամուսնացած։ Երկու անգամ։ Օրինական գլուխ էր։ Օքեյ, վերջին ասիկ, որ միշտ ինտրիգա Վերջի անգամ ես Չէ։ ասում եմ 20 անգամ եղել։ Վերջի անգամ որ ամուսնացա, քանի անգամ եք ամուսնացել։ Մեկ։ Չէ, Էդ էր։ կարճաժամկետ շատ ա եղել, բայց ոնց որ տենց 2 ժամով։ Չէ, մի շաբաթ, երկու շաբաթ։ Հələ մի րոպե, մի րոպե, Ամուսնությունն է։ հələ մի րոպե, էլի։ Մոմիկ ջան, ամուսնությունը քո համար ինչ է նշանակում։ Կարող Ճիշտն ասած, հիմա ես էլ եմ մտածում, որն է իրականում։ Մենք ի նկատում ունենք պասպորտով։ Պատժվելը, պատժվելը հերիք չի։ Մի Նու անգամ։ ԶԱԳՍ-ով տենց մի անգամ։ Բա եկեղեցով։ Այդ առաջինն ա եղելը տենց։ Դրանից հետո արդեն տենց որ մենակ էի ապրում, ում հավանում էի, առաջարկում էի միասին ապրենք։ Գրաժդանսկի բրակ։ Հա, հետո որ շատ էր ուտում, ասում էի արի բաժանենք։ Սաղ շատ ուտող են եղել։ Նու հիմնականում հա։ Իսկ ուրիշ պատճառներ եղել է բաժանվելու, թե մենակ ուտելիքը։ Չէ, հիմնականում շատակերությունը։ Շատակերությունը։ Հələ մի Ես րոպե, իմ մամիկ, հասանելիքն ընդուց եմ դու կայֆոտ բաներ էիր ասում, Ո՞րը։ խնդիրներ էիր ասում։ Այդ Դե խնդիրը բաժանվածությունը։ հիմա ոնց որ սենց է, ուրեմն վերջին անգամ որ ամուսնացա, նու ես Երկրորդ։ ստեղ վարձով եմ ապրում, տենց միշտ ուզում էի տուն առնեի ու փող էի հավաքում, էլի, տենց տարիներով հավաքում էի, հետո մի հատ աղջկա հետ ծանոթացա, որ հիպոթեկով տուն էր վերցրել, դե տենց իբր հավանեցինք իրար բան, Ես էլ ասացի՝ դե լավ, հենա ինքը հիպոթեկով տուն ա վերցրել, ես էլ գումար ունեմ։ Ժողովուրդ, Գումարը սպասեք, էլ ներդրեցի հեսա կպատմի։ այդ տան վերանորոգման համար, պրծանք վերանորոգումը, մի ամիս չանցավ, հա, ասում ա՝ արի բաժանվենք։ Մամիկ, իսկ դու Ասում եմ՝ հենց փողս տու, բաժանվենք։ Իսկ դու չես արագացնում պատմությունը, ոնց եղել տենց Հա։ պատմում ես։ Էսի առաջի օր։ Ահա։ Էդի չէ, Հետո օր քնանք երկրորդ, մյուս էդի օրը։ օր երկրորդն էր։ Արթնացա, Երրորդ օրը ասեցի՝ դե փողս տուր, բաժանվենք։ Հա։ Ասեց՝ հա, կտամ, ու մինչև հիմա արդեն տենց 5 ամիս անցել ա, չի տալիս փողը։ Ինչ գումարի մասն ա խոսքը։ Ну, մի 7 միլիոն էլի։ Հ հ դե։ Փաստորեն ինքը բան էր, մաշեննիցա էր։ Դե չգիտեմ։ Ու Ահա։ հիմա արդեն վախենում եմ ինչ որ մեկի հետ ծանոթանամ։ Հիմնականում ուզում եմ այդ հարցով օգնեք, հաղթահարեմ այդ վախերը, էլի։ Այսինքն ոնց դուք մտածում եք բոլորի մեջ տեսնում եք Դե, էլի հա, էլի, դժբախտություն։ Կնես, քանի տարեկան էր դու մամիկ։ 37։ 38։ 38։ Բայց 32, որտեղ Հա։ 6-ը ամուսնացած։ Ամուսնացած էր։ Արդեն ոնց որ դու մտածում ես ամուսնանալու ժամանակն ա, քեզ երկրորդ կես ա պետք, հա, ոնց որ մամիկը արդեն Դե էս ներկայիս վախերով չէ, բայց որ վախերը անցնի, արդեն հավանաբար կմտածեմ էլի։ Բայց ինձ թվում է դու ես սխալ, որովհետև նայ, դու ասում ես մի քիչ դուրս եկավ, կանչեցի հետս ապրելու։ Չէ, Այդպես իրան մեկը չէ, չոգել է, որ իրան դուր չէ, ուրիշներին, հա։ Բա այդ մեկը ոնց ես արել։ Էս մեկը դուրս գալիս է, չեմ կանչում մեր տուն, հակառակ Հա, չպետք է էլի, լինի։ էսի հակառակ ստացվեց, ես գնացի իրա հիպոթեկով տունը, ոնց էր։ Հա։ Ու այդ իրա ձեռքին կոզր էր, էլի։ Հենց կռվում ենք, ասում ես, չես ուզում, գնա։ Բիտա։ Ասում է, բայց ինչի համար։ Ասում է, բա ոչ ճաշ ես եփում, ոչ բան։ Ասում եմ, Լուրջ կատակ Հա։ չես անում։ Չէ։ Խի Ես չես ասում եփում։ Խի չես եփում։ Դե այդ օրը գլխացավ ունեի, ահա որ գնացել պարկել է։ Ու շատ վատ էի։ Այդ մի օրը Բժիշկ ա կանչել, բժիշկը շտապ Բժիշկը եկել է, բա խի ճաշ չես Չէ, սարքել։ բժիշկ շտապ օգնությունը եկավ, ինձ տենց ուշքի բերեց։ Ինքը ասեց մերսի ու սկսեց վիճել հետս։ Ասեց այս սրան է սպասում, հիմա արդեն սթափ ես։ Դե ասա ինչի չէիր չես ճաշ սարքել։ Որ ասի դրա համար թողեիք մեռնեի էլի, այդ բժիշկներին էի ասում։ Բայց դե Արա դե դու բժիշկները ես սարքել էլի ճաշ մամիկ, լավ էլի, դե դա Ապեր, այդպես դե, խնդիրներ չէ ա։ որ այդ օրը ինձ նորմալ զգայի, հաստատ կսարքե։ Ես էլ չի ուզում այդքան, ասենք 7 միլիոն դրել ես վտանգի տակ, բայց մի հատ ճաշի պատճառով, ասենք։ Որը սարավ։ Հեչ դες զակազ անեիր, հեչ չէ մի բան, ասեիր դու ես սարքել։ Դե ասի, եթե հնարավոր է, ինչքան հնարավոր է ցրեմ վրիցս, էլի, բայց դե չստացվեց։ Չմտածես մամիկ, դու կգտնես էլ այդ աղջկան ումից կհալ չես դու։ Դու կգտնես այն աղջկան, ումից ուժեղ ես։ Չէ, բայց մինչև հուսանք, հուսանք։ Բայց Հա, էլ բայց դու շատ մինչև պարապած հալ չես, դու չես կարող ես վերցնես էլ հացը։ Չէ, այդ վաղ հյուծվել էի, ահա որ Չես հյուծվել կարող էի։ ես կաղամբով եկալ ես կտրտես sense լցես ճաշը։ Հիմա որ մենակ եմ ապրում, կարում եմ ինձնով զբաղվեմ, բայց այն վաղ չէ։ Այն վաղ չէր կարող։ Բայց ես մամիկ, խնդիրը ձեր չեմ հասկանում, հա։ Բայց իրոք Բայց ես կարամ բացատրեմ։ Հա, էլի։ Մարդը դժվար հարաբերություններ ա ունեցել, հիմա 7 միլիոն պարտք ա, վախում ա նոր ծանոթություններից։ Ու Ճիշտ է։ նաև ուզում ա այդ 7 միլիոնը հետ ունենա, Հա։ էլի։ Լավ, հերթով, մի հատ սաղ իրար հետ ես ուզում դու մամիկ։ Պետք է մի հատ դեմից կին, հետո 7 միլիոն։ Չէ, ինձ թվում է պետք է Չէ, կին, որ 7 միլիոն ունի։ Այ այդպես կամ կին։ էլ այդ, Հա։ Ու որ ճաշ Կամ ինքն է արդեն եփում։ հիպոթեկի վերջի տարիները մնացած փակելու։ Հետի մի 60 տարեկան կնիկ ա։ Տարիքը Վերջի տենց տարիներն էական ա չի։ փակելու։ Բայց Տարիքը օրինակ ոչինչ։ ինչու պետք է կանայք ընտրեն ձեզ։ Ձեր տոպ 3 պլյուսները։ Պարապած ա։ 1։ Դու կարծում ես իրոք պարապած։ Հա, հəl մի հատ Ես սենց ճիշտ ար, եմ հəl մի հատ կանես բիցեպս։ Ես Հլնդը։ շատ չեմ զգում։ Չեմպիոն, ես ինչ ես խոսում։ Էսի որ սենց ասում ես, էս էլ ես, էսի ուժեղի բան։ Ես ինձ այդքան ուժեղ չեմ զգում։ Չէ, իրականում շատ թույլ ու ճնշված մարդ եմ ես կյանքում։ Այն ճաշի մոմենտից հետո մի քիչ Ահա որ շատ վախեր ու կոմպլեքսներ ունեմ։ Բայց տենց մի ասա, էլի տխրում եմ։ Այդպես մի ասա, էլի թաքուն պայի դրանք։ Չէ, ձեր հաղորդման ժամանակ, նու, ոչ թե հենց այս հաղորդման, բայց ուրիշ հաղորդման ժամանակ հասկացա, որ պիտի ոնց որ խոսես վախերից, որ անցնի։ 100%։ Հա։ Այդ մեր որ հաղորդումն է։ Ես տենց մի անգամ ասել Մի հատ եմ։ տղա ստենդափ էր ուզում աներ, վախում էր բեմից։ Հա, Ի դեպ ես էլ արի եմ, օգնենք, հա։ ես էլ եմ մտել, չէ՞, քանի անգամ եմ եկել ասեմ միկրոֆոն տվեք մի քիչ կատակ անեմ, չեն տվել։ Իսկ Չէ, դու մի անգամ մարդը մի անգամ տվել։ Հա, բայց մի անգամ եղել է, չէ՞։ Հա, Ես մի ես էի անգամ վարում։ Արմենն ա տվել։ Ես տվել եմ, ես չկարացա, մի անգամ տվեցի մի։ Ապա դու սաղ Մի քիչ խմած էր, մի քիչ խմած էր, չդիմաց։ Իսկ դու աշխատում ես։ Հա։ Որտեղ։ Բայց մի հնարի։ Չէ, չեմ հնարի։ Տես դեմքեր, չէ՞։ Հա, ու դե։ ԱԱՑ-ում եմ աշխատում։ Հնարեց։ Չէ, լուրջ։ Արագ առաքման ծառայությունը։ Հա։ Եվ Աշոտ Ղազարյանի հումորի դպրոցում։ Չէ, լավ, իրականում նման տիպ տեղ ԱԻՆ, բայց հիմա ԱԻՆ չի, փրկարար ծառայությունը, այդտեղ եմ աշխատում։ Եմ չէ։ Բայց առաքումն էլ կատակ չէր, իրականում առաքում էլ եմ անում։ Ինչ որ մարդու փրկում եք, առաքում եք ինչ որ տեղ։ Չէ, ոնց որ առաքում տանելով փրկում ենք, էլի։ Սովից փրկում ենք։ Եթե չենք ուշացնում, փրկում։ Բայց լուրջ, համ էլ առաքումով եք զբաղվում։ Այո, այո։ Հեծանվորդ առաքիչ։ Հեծանվով, իսկ հնդիկների հետ շատ եք առնչվում։ Չէ, տենց ոնց սաղս առնչվում ենք, բացի քեզ։ Դե ոնց որ ես տանողն եմ, էլի, պատվիրողը չեմ, որ պատվիրում եմ, մեր կազմակերպությունից եմ պատվիրում, այնտեղ քիչ են հնդիկներ։ Նու առաջ вообще չկար, հիմա Իսկ вообще ուրիշ ինչ կա։ Ուրիշ դե Հրաչի հետ կապված տենց նեղված եմ ահա որ։ Մուրադյան։ Չէ, բա, այն Վարդենիսի ընկերս։ Այդ որ ասում է ընկերոջ դավաճանություն։ Ախպեր, ես քեզ առաջի անգամ եմ տենում։ Դե դու գիտես, այն որ հելանք, է։ Այն որ որ ասի, էլի, հորքուրի բարիրատության պահն է։ Էն 15000-ս երբ ես տալու, բան, ասենց բան։ Նոր ասեցի, չէ, ընկերոջ դավաճանություն բան։ Հա, որ ընդեից ասիկ, հա, այդ խնդիրը լուծենք, կարելի։ Դավայ էդի լուծենք։ Հա, դավայ, էնի լուծենք ամուսնալուծենք։ Էդի, բայց մի քիչ 28 պլյուս պատմություն ա, էլի։ Էդ ոնց է դավաճանը։ Դե պատմեմ։ Ընկերս չասիր։ Սեքսի պահը մի պատմի։ Պատմեմ, չէ, այդ մասերը թռի։ Այդ մասերը քնի ասի։ Քնի։ Ասիր քնի։ Թռի։ Դե լավ, պատմեմ։ Բայց մի 3 րոպե կպատմեմ, ոչինչ։ Բայց լավ պատմություն։ Բայց մի 2 րոպե մտածենք, եթե լավ մի րոպե։ Լավ պատմություն, հա։ Հա, հետաքրքիր։ Անկեղծ։ 10-ից ինչքան ես գնահատում այդ պատմությունը։ 9։ Լավն է։ Պատմեմ։ Մամիկ, բայց կխնդրեմ ֆակտերը, այն որ բանը 74 թիվն էր, այտենց Չէ, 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 3 օր առաջ, 3 օր առաջ։ Ատե 3 օր դու պատմելու ես հիմա։ Ամեն օրը շատ Դե որ մի օր էլ անցներ, կարող է մի րոպեում պատմել։ Հիմա ես եմ մեղավոր, ես եմ մեղավոր։ Ուրեմն, այս Հրաչը դե Վարդենիսի Սուս մնա։ Վարդենիսի ընկերս է, եկել էր իմ տուն, ես ստեղ մոտիկ եմ մնում։ Այսի ավելորդ էր, նայ, էսի կարաս, էստեղ մոտիկ եմ մնում։ Դավայ, դավայ, արի, սպասի, արի առաջի րոպեն մենք քեզ ուղումներ անենք, երկրորդ րոպեն կջոգես ոնց պատմես։ Դե հավայի րոպե ա գնում։ Դե էսի մի ասա, մի անգամ պատմի։ Լավ, գոնե են ասեմ, որ ես մենակ եմ ապրում ու արդեն ոնց որ դե ասել եմ աղջիկներից վախեր կար բան, ինձ մի հատ բան էի պատվիրել, արհեստական տենց կնոջ Արհեստական ինչ, ընկեր։ Կնոջ արհեստական բանականություն։ Արհեստական Վարդենիսցի ընկեր։ Արդեն չէ, արհեստական Պրոստը արհեստական կնոջ մարմին, կիսա։ Չէ, հասկացանք, մոտարապես։ Ու այս Հրաչը գալիս է, որ գնանք համեր։ Կիսատ, հələ մի րոպե, ասիր կիսատ, վերևն է, թե ներքևն է։ Ես ուզում եմ full պատկեր։ Մեջտեղը։ Նու գլուխը չկա, մեկ է ծնկներից ներքև։ Բանը, ամբողջականին փողը չերիքեց։ Ամբողջականը մեծ էր, ոնց որ դաստավկեն թանկ էր, հարմար չէր էլ։ Դուք վերցրիք ծնկներից վերև ու գլուխից ներքև։ Ոնց որ գլխից ներքև, ոնց որ ես փոր ֆետիշիստ եմ, ախպեր, դա ես։ Չէ, պրոստը մոմիկ ինձ թվում է խառը են բանը, տիդա սարքողների պես խառը մասեր ապրում, կնիկը հավքում սենց էլ։ Չէ, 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 կոմպլեկտ այդքան Փոր է պատվիրում, հետո ձեռներ է պատվիրում։ Դե գլուխը հետո ուզում եմ պատվիրեմ, որտեվ հետաքրքիր է էլի։ Դե գլուխը ինչի տա։ Հետաքրքիր է ով է։ Ով է։ Չտենամ ով էր արա այսքան վաղ։ Այսքան ամիս հետս ապրում է, չիմանամ ով է։ Գոնե անունը իմանամ։ Էս Հրաչը եկավ, Բա կտաս մի օրով։ Չէ, չէ, չէ։ Թաքուն, թաքուն։ Հրաչը եկավ, բա առանց իմ իմացության։ Բա լուրջ արա։ Բա այդ եմ ասում։ Ուրեմն գործից նոր եմ եկել, պիտի գնանք համերգ։ Մտնում եմ։ Դու այդ աղջիկն եք համերգ։ Տենում եմ այդ կուկլեն խալաթով նստած։ Ասում եմ, ստե մի բան են չի, որ դու կխալաթով ես այդ կուկլեն։ Ես ասում եմ Հրաչ, դե նստի, ես լողանամ գամ։ Լողանում եմ։ Բա գալիս եմ, տենամ գիրկն ա։ Ոայ քու, Հրաչը։ Ով ում գիրկն է։ Էս մարմինը Հրաչի գիրկն է, դե մենք էլ գյուղի բարբառով ենք խոսում, ասեմ, Հրաչ, ի՞նչ ա կենես։ What are you doing, ասում եմ։ Ասում եմ, ի՞նչ ա կենես, Հրաչ։ Կսա, բան չէ, կսա, կուզեր նստեր գիրկս։ Սիկ իմ կնիկն է։ Լսի, ասում եմ, ինքն էր կուզեր, թե դու էր կուզեր որ նստեր քու գիրկը։ Բա չէ, ինքն էր կուզեր։ Կսեմ, դե լավ, հելի Կարող է իմ Եթանք։ գիրկն ա Աղջի, դու է գնա սենյակ։ Ասում եմ, խա, հեսա գելնեմ։ Հա, ես տեն դե պատրաստվում եմ, բան, ջոգեմ նստած ա, ասեմ, Հրաչ, ըտե մի բան են, չի, ինչա չելնես։ Կասա, չէ, նորմալ ասա։ Բա գյակ ասեմ, լա հելի։ Բա արդ դու էլ քու կուկլեն էլ, բան, ասես շպրտեց, Քու կուկլեն ինձ ա սիրում։ Всё, պարզ ա։ Պարզ արդեն, հա։ Офигеть։ Էդի սա Երկուսին էլ հանի դուրս, հետո փոշմնա կուկլին հետ բերի։ Մամիկ, դու Հետո կուկլեն մեղքս եկավ, գիշերը պադյազդում տխուր նստած էր։ Հետո կուկլի հետ գրվանք, բան, հելի 40,000 փող է տվեք, ինչա կանենք դուս։ Այն Հրաչին ձրի է Հրաչին հանեցի դուս։ Հիմա սաղ որ գրում ա, ասում ա, բա կուկլի համար, բան, արա, ասում եմ, դավաճանել ես էլի։ Մամիկ, նայ, Ընկերոջ հետ։ քո առաջին խնդիրն էր, որ դու բանն ա, չէ, կողակից ես ման գալի։ Այս պատմությունով ցրիր սաղին, եթե Այս պատմությունով գտար։ Հա, как раз խելոք։ Ինքը չի ասի խի հաստ։ Բայց դու իրոք խանձ զգացիր, հա։ Հա, իրոք խանձ զգացի։ Լուրջ, բայց։ Բայց Դե ում էիր խանդում դու ավելի շատ։ Կուկլին։ Ու հետո հասկացա, որ ինքը պահած էր, ես ոնց հայտնվեց ստեղ։ Ինքն էլ բա թե Ու բանը ջոկում ես, ընկերը, հələ սպասի։ Էսի Գնա, շուտ հələ սպասի, մոմիկ։ Ջոկում ես, գնացել է 10 րոպե լողն, այս ընկերը գնացել ճարը, փչե ախպեր։ Մի ժամ։ Հեսա ելնելու է։ Խա։ Գոնե լվացել Իսկ դու իրան, դու իրան փչած ես պահում։ Փչած ես պահում դու իրան, թե Դե սկսնում ինքը ես։ փչած ա, միշտ փչած ա։ Չի տեսքում։ Չէ։ Իսկ կլնում է, որ մի օր գաս տնաս տխուր պսկել ա բան, սա։ Այսենց նստել։ Նվերով գաս, ծաղիկ է թաս Որ անտեսում ես երկար, հա, տենց ա։ Տնաս հարևանի Դե միայն բալկոն սենց ան։ Չէ, առաջի հարկ ա, բալկոն չունի։ Ես խնդրել էլի մոմիկը հայաթով ընկած բան, նասոսի ասեղ ունեք։ Նասոսի ասեղ, ժողովուրդ։ Իսկ այստեղ խնդիրը ո՞րն ա, որ ընկերոջը Դե ոնց որ, ուզում ես հա, բար հիշես, չգիտեմ, թե ներեմ, չներեմ, ասենք իմաստունի կարծիքը կուզեի լսեի։ Էս խի քակիր մեր վրա։ Բա- Իրան Խոսում էինք, Չէ, վատ դուք ենք ձեր կարծիքը դե կամաց-կամաց ոնց որ արտահայտում եք։ Okay, Սամվել ջան, ինչ կարծիք ունեք։ Ների թե չէ։ Չէ, вообще, օրինակ, սա Գլոբալ, լսեցիք։ вообще, էս ինչ լսեցիք այսքան։ Նման սիտուացիայում եղել եք, թե ոչ։ Հա։ Բայց եթե լինեի, որ դեմից մամիկը ասեց, որ տենց կոմպլեքսներով մարդ է եւ այլն։ Կոմպլեքսներով մարդ է եւ այլն։ Դեպս սենց պատմության, որ սենց կարող պատմության Սենց պատմություն, որ սենց կարող է պատմի, երևի չկա տենց Կոմպլեքսներով չի։ Այդտեղ իրան օգնելու կարիք չկա երևի, ինքն Չկա օգնելու կարիք։ Ես եթե ինչ գիժ չեմ, կրկնում եմ հետևի մարդկանց համար։ Հա։ Ինձ թվում է ընկերոջը ներելը Ընկերոջը ներելը կարելի է։ կները ինձ թվում է որպես բան։ Բայց ընկերը մի քիչ շատ խելագար բան չի արել։ Բայց պատճառները կուզենայի իմանայի, թե ինչի է արել։ Խմած ա եղել։ Կարող է փող էր պետք։ Ես առաջարկում քարը եմ չների որն ա։ ինքը իր ընկերոջը, որտեվ եթե այս կուկլեն ոնց որ մի հատ փորձնական բան էր, էլի, սենց։ Հա։ Հա։ Եթե կուկլով քեզի արդեն կուկլին դավաճանես, բա որ իսկական կին լինի, պատկերացնում ես, կհարձակվի վրա։ Պիտի հեռուն նայես։ Բայց կուկլի արածն է արած չի, ախպեր։ Ախպեր, Ճշտով։ Կուկլեն այդ վաղ ոնց որ անգիտակից վիճակում ա եղել։ Ես մտածում եմ սենց, ընկերոջը ների անպայման, իսկ հարաբերություններ սենց վստահ սկսի, հաստատ լավ կլինի։ Վստահ ա ասում, հավատա։ Ճշտով։ Հավատանք, որ փոխենք։ Հա, Չէ, սենց- նայ, դու գիտես ինչ պիտի, դու որ դուրս ես գալի, չպիտի մտածես, տունը ինձ սպասում է փչովի կուկլա։ Տենց բան չպիտի մտածես։ Դու պիտի Չի, մտածես մտածեմ, ինձ չի պետք է սպասում։ երկրորդ կես։ Դու պիտի չմտածես, որ Այդ կեսի առումով էլ եմ մտածել այս ընթացքում։ Հա։ Ոնց որ եկել եմ այն եզրակացության, որ իրականում աղջիկը որ թե մեզ կես ա, այլ պրոստը ինչ որ փայատեր ա։ Ոնց որ դու ինչ աշխատում ես, Չէ, ինքը չէ, փայա չէ, մտնում։ չէ, չէ, Всё, նայ։ դզեց, հա։ Հա, վզգո, հա, ասա հա։ Հա, հա։ Ասա հա։ Մերսի շատ մոմ Քեզ ջան, քեզ որ կայֆ ա, չէ, դու կիսվեցիր։ արդեն կիսվեցիր, թեթևացար։ Հա, այս պահին հա իջնելուց հետո Հա, իջնես չգիտեմ, էլի հա։ կգաս։ Հա, էդի ոչինչ։ Հա, okay, շատ Всё, մոմիկ ջան, մերսի շատ որ Մերսի կիսվեցիր շատ, քո Մոմիկի պատմությունով։ մերսի։ Մեր առաջի հյուրն էր մոմիկը։ Արա ինչ լավ ա, իրան իմաստուն չընտրինք։ Ջոկ մեզ էլ չենք խոսալու Մեզ փչովի կուկլա ունի տունը։ Իմաստուն չի էլի։ Մարդիկ իմանան փչովի կուկլա ունի, տենց իմաստուն ենք վերցրել։ Հենա Սամվելը ակուրատնի ախպեր իր համար։ Հապա փչովի կուկլայի իմաստը այն չի, որ առնես ու ոչ մեկին չպատմես։ Արա ճիշտ է, բա խի պատմե։ Հեն մի հատ կգաս։ Չէ, չէ, չէ։ Արա հա, իսկականից։ Թաքուն բանելու պահ է էլի կուկլեն, հա։ Հա, բայց կարող չի էլ պատմե, բայց քելեք չհարցնենք։ Արմեն։ Քո հերթն է։ Կա ինչ որ ուրիշ խնդիրի ձեռք բարձրացրեք, այո։ Մարդիկ մտածում են, որ չափից շատ քյարթու եմ, բայց այդ իրական տենց չի, որ խանգարում է, որ մարդկանց հետ կոմունիկացվել։ Ես էլ էի տենց մտածում, հորս արել։ Մարդիկ մտածում են, որ քյարթու եմ, բայց այդ տենց չի։ Բայց խնդալու խնդիր է։ Բայց դա տենց չի։ Բայց դա խնդալու խնդիր է։ Շատ։ Համեցեք, եկեք Ծափարենք, եկեք ծափարենք խնդիրը։ Привет, привет։ Էսի քյարթ է, էսի քյարթ է։ Էսի քյարթ է։ Մնում էր լիքը պաչ էինք իրար։ Բայլուս, բայլուս ընկերս։ Քո անունը ո՞նց է։ Անունս Էդգար է։ Արի օգնենք։ Բայց էսի էդ, անկեղծ եմ ասում, եթե տենց խնդիր չես ուզում տենց քյարթու երևաս, էս ձեռովը քյարթու երես, որ հելար ձեռով սաղից բարևեցի։ Սենց արա։ Իրականում աներ, hi guys, hi guys։ Երեխեք։ Մենք տենց ենք բարևում։ Սենց գայր մի հատ դոշով ինձի խփե։ Սենց yo, էդ մենակ թվում է թե էս քյարթը։ Իրականում տեսել էի, որ սաղ տենց են բարևում, մտածեցի Սաղ քյարթ են եկած է։ Էդ ինչ քյարթու բառ է։ Քյարթու բառ է դա։ Լավ, իսկ ինչ ես դու, ինչով ես զբաղվում այդ ջան։ IT ընկերությունում վաճառքի մենեջեր եմ։ IT Մի քիչ էլ մարքեթինգ եմ կողքից անում էլ։ Մի քիչ։ Մի քիչ։ Տիպը առեք, չէ, լավ։ Չէ, SMM-ի փող։ Կապա ես ծրագրավորում։ SMM-ի փող չեն տալի, տենց կողից ռիլեր եմ նկարում էլի իրանց համար, պլյուս էլի տենց խառը։ Չխորանանք։ Հասկանալի է։ Իսկ քանի տարեկան ես դու։ 18։ 18։ 18։ 18 տարեկան դու քեզ զգում ես քյարթ իսկ հոգեպես։ Դե ես այդ նիստուկացի մի մասն եմ, որտեվ Բանգլադեշ ծնվել եմ, յոնջուլախ սովորել եմ, չէր կարա չլներ էլի։ Էսիկ ուժեղ կոմբո է։ Մի պայքարի դրա դեմ։ Բայց IT ոլորտում ես համել է, էդ է։ Այդ իրականում կարամ պատմեմ ոնց ա եղել, բայց Այդ իրականում կարամ հելնեմ այդ գործից ախպեր, դա տես նես չի որ սիրում է։ Իսկ շալվարդ խալադոկ, հա։ Հա։ Կարամ մի հատ ձեռ։ Այսօր էլ են այդ հարցը տվել։ Հա, ախպերս, կարամ տամ հագնես։ Կարամ մի հատ եմ ռեկլամի մեջ որ ասում է, արեք է այտենց անամ մի հատ։ Լավ, ինձ թվում է, տես, դու քեզ, իսկ ինչ ես դու, սենց օրինակ, եթե չես ուզում քյարթու երևաս, ես քյարթու հագնվում, մի քիչ, մի քիչ, շատ չէ։ Քյարթու է։ Դե ճիշտ է ասեք։ Դե հաստատ մի վախեցեք, քյարթու չի ինքը իսկականում, կարակ ճիշտը ասեք։ Չէ, իրականում քյարթու է։ Էս ինչ է, էսի բան է, cocktail casual, ինչ է։ Ինչ է էս։ Չգիտեմ։ Կոկտեյլնի, հա։ Ինչ ունե ետեր։ Չգիտեմ, ախպերս, ինձ քյարթու տղեկը սենց կարային հագնվեին։ Ես մտածում եմ պիտի Dior ելներ վրես Բայց շատ սիրուն է։ Սիրուն, ախպեր, սիրունը մասինի չի խոսքը։ Շատ սիրուն է։ Չէ, իրականում ասեմ խնդիրը որն է։ Ավելի բաց եմ էլի։ Ուրեմն, երբ որ սովորում էի դպրոցում, իրականում ուզում էի աղջիկների հետ ծանոթանալ, նորմալ է ինձ թվում, հա, կուկլա չունեմ։ Դե դու լը 18 ես, 37-ում կունես։ Հա, ու նենց չի չէր ստացվում ծանոթանալ, ուղղակի որ ծանոթանում էի, հետո ասում էին, սկզբից մտածում էին, ահա որ քյարթու ես, պարզում է լավ է կայֆոտ տիպ ես։ Ու երբ էին ասում։ Լավ է կայֆոտ տվերք ես անում։ Էդի ինչից է։ Ինչից չլսա։ Իսկ էդի ինչից հետո էին ասում, որ լատե էիր ուզում է դրանից։ Ռաֆ։ Այսօր ռաֆ եմ խմել գալուց։ Ռաֆ ես խմել, էդի լավ է, լավ է սկսել։ Առաջին։ Էդի ռաֆ է։ Հա, ինչից հետո էին ասում։ Էդի շատ ռաֆ է։ Լավ, իսկ երկրորդ մազերը, իսկ մազերը։ Նոր եմ կտրել։ Նոր ես կտրել։ Ասենց երկար իմ մազերը կյանքում չի եղել։ Հա, Պետք է մի նորմալ չի։ Խառը, չէ, խառն է պետք։ Նայ, ստեղ մենք չենք քննարկում սիրունն ու գեշը։ Սիրունը։ Սիրունը, սիրունը։ Բայց հանգստացի, լավ։ Շատ սիրուն ես։ Դու շատ սիրուն ես։ Դու մի լսի մեզ կողքից ինչ են ասում։ Նայ, բայց եթե դու չես ուզում քյարթու երևաս, ախպեր, ինձ թվում է պետք է փոխես մազերը։ Ինչ Արա, չէ, ես ասեմ ինչն է խնդիրը, քո հայացքը։ Դու որ դուրսը կայնացեր, ես նայեցի, ես ով ես քյարթում, բան։ Բայց հետո սենց որովհետև սենց բան ունես։ Մի քիչ կլանված եմ նայում։ Վտանգավոր աչքեր ունես սենց։ Քեզնից սպասել է ինչ ես երկար նայում արտահայտություն։ Հա, մի նայ, այա, հա։ Բայց նայ որ քուրս ասում էր մի քիչ քիչ նայ։ Հա, կարող շատ ես նայում։ Կարող նայելն է խնդիրը։ Կա, մի հատ կնայես զալ։ Դե չէ, մի ժպտա։ Դու ինձ տես ժպտում ես, ռեսկի շատ բարի ես դառնում ապա։ Այս Ոյ քորա։ Քյարթա։ Դու գիտես ինչ տեսք ունես, ոնց որ ջահել բան, մի քյարթու երգիչ լինես։ Ինչ որ Արտուր Հովհաննիսյան։ Այն որ Սրտիս ցս թանկ, տենց երգ է ինչ որ։ Սիրած աղջիկ, բան այդ երգեր ես։ Չէ, ես որ այդ թվում հարսանիք բան, դաշնամուրին ինքն է նվագում։ Չէ, չէ, գիտես ով է, այն որ Հայաթը մեկը իջնում է ընկերներից հետ, ասում է հորքուրից տղեն է, այդ գլա մեզի հյուր իջնի խաղա հետներս։ Իսկ դու Instagram-ում ակտիվ ես։ Նորմալ։ Դե քյարթ story-ներ անում ես։ Вообще։ Հա։ Գործնական հիմնական։ Դաժե գիրք եմ Անուն ազգանունդ ոնց է սովորական գրած անուն ազգանուն, թե։ Չէ, մի քիչ Ահա, ինչ է գրած։ Թվերը կա մեջ, է։ Godfather 77, յո։ Նայ, նայ, ես գտա հիմքը, ես գտա հիմքը, ասա անունը, ասա, ասա։ Մեկը follow չի տա ոչ մեկ։ Ասա։ Նենց է կա լավ։ Մի հոգի կարող է follow տան Կուկլով, մոմիկը կարող է follow տա։ Չէ, Կուկլեն, հենց Կուկլեն։ Չընդունես ընկերս։ Ասա, ասա, բայց հələ հետաքրքիր է։ Էդ Էդ Ղառ, ղառ, ղառ։ Գծիկ։ Տակի գծիկ։ Խաչ, խաչ։ 0 կետ 0 կետ 9, բայց պատմություն ունի այդ։ Հապես բան, հա, Instagram-ի անունը թե Wi-Fi պարոլ։ Չէ, իրականում պատմություն կա դրա տակ, բայց երևի չեմ պատմի, որովհետև Ինչ մատյանում 9-րդ համարն է։ Չէ։ Ապա որովհետև 0 0 ու 9 իմ սիրած թվերն են։ Չէ, բայց էդի արդեն քյարթ են, այ պետք է սովորական Այդ իրականում եղել է կյանքումս, ես ինչքան ապրել եմ, բայց եղել է պերիոդ, որ Բանգլադեշում տենց այդ ամեն ինչը տենց մնաց ու մնաց, էլի տենց չեմ փոխել։ Հա։ Չէ, բայց պետք է փոխել։ Պետք է գրես պրոստը անուն, տակի գծիկ ազգանուն, տակի գծիկ official, այդ այդքան։ Իսկ դու story-ներ անում ես։ Հա։ Սենց ավտո քշելուց։ Չէ, պրինցիպ ունեմ, որ հենց այդ story-ն պետք է չանեմ։ Բա ինչ, այն որ 64 հոգով վայենկամատի դեմը կայնած, ունեք այտենց։ Նկարը կա, բայց ես գցում են, նշում են, բայց ես չեմ գցում մոտս։ Բայց կա այդ նկարը։ Հա, ոչ կա։ Բարսետկով էս ծերը կայնած։ Բարսետկա չունեն, չէ։ Ասես քշելու վաղ անում է story քշելու վաղ, բայց իրան է նկարում։ Իսկ ավտո ունես։ Չէ։ Պրոստը նոր ասիր պրինցիպիալ չեմ անում։ Դե ելնում են ավտոներ, որ Էդ պրինցիպ է, որ ավտո չունես։ Չէ, նենց է լինում են ավտոներ, որ քշում եմ, տենց, բայց Ոնց լինում են, GTA-ում ես ապրում ախպեր։ GTA-ում ապրում, ելնում են լյուբոյ ավտո։ Բայց ինչ է, այդ ինչ ավտոներ է, որ կարում ես քշես։ Ավտոմատ կառոպկա ցանկացած։ Վсё, հասկացա։ Նայ։ Դու լրիվ ուրիշ հարց էիր տալիս։ Դե ոչ։ Մի հատ մազերդ պետք է օրինակ խոսքի Խառնես։ հետ սարի ախպեր։ Խառնի, խառնի կամ։ Հիմա օրինակ որ սենց խառնես կխառնվի, թե էլի սենց նույն տեսքին կգա, այնքան է սենց Չէ, հələ մի րոպե, այստեղ գիտես Չեմ խառնի հիմա։ Նայ ոնց ենք ստուգում։ Հիմա որ խնդրեմ, այսենց կխառնես մազերդ։ Էդի չէ, վсё, լավ, քյարթու չի։ Քյարթու չեմ։ Քյարթուն կյանքում Բայց ձեռ նայ, չէ։ նենց խառնես Չէ, բան բայց- չփոխվա։ Բայց այս դզելու ձևը, Քյարթուն այսի, կասել այսի։ լավ չէ, սրա նոր Ես եմ։ սովորել եմ, որ առանց հայլի դզեմ։ Հա, այս խնդրում եմ, 4 նայ։ մատով դզել է, ապա էս։ Ապա խառնեց ավելի քյարթու դառավ, ապա էսի ու պրով քյարթու է ինձ թվում այդ։ Հենց Որ խնդրեմ սենց կանես մատերով, մատերով։ Մատերով, մատերով։ Չէ, քեզ պետք է շատ ցիվիլ ինչ որ բաներ անել, սենց պերեբոր ցիվիլ։ Օրինակ, Օրինակ, չգիտեմ, սոց կայքերում միշտ բաներ արա, ինչ որ story-ներ արա, Անում եմ։ Լանա Դել Ռեյի երգով, չէ, լավ, բան։ դե դա արդեն Չէ, մի քիչ պերեբոր։ երգեր Եվրատեսիլը Ինչ նայ։ երգեր եմ, ամեն ինչ բացի հայ Եվրատեսիլ նայեմ, լավ։ Հա, հա, դե։ Եվրատեսիլ Լուչը նայ քյարթու լռում եմ կոմենտները։ իմ համար։ Նայ, Չէ, չէ, չէ։ քվեարկի։ 100%։ Նայ story-ներով քո կարծիքը ասա, էսի լավն էր, էլի Դառնամ զուտ բլոգեր, հա, Չէ, Ընկերս, չէ, նստվածքային։ 4 հատ Եվրատեսիլ ես նայում, սաղ ընկնում է տեղը։ Վրա վրա։ Կամ է բան, Թիֆլիս գնա։ Հա, Աջերական ինչ կա, հա, բայց Տակից ինչ որ մեկին կծում Պետք է հա միշտ ինչ որ գունավոր բան առնես, չխմես, ձեռդ պայես պրոստը։ Ռավ։ Հա, էլի։ Լատե։ Ախպեր, Մաչա, բայց մաչա։ ինքը ասում է խե գոմիկ սարքում ես Հա, ինչ որ խորացան։ Պրոստը ասում է ուրիշ ձև մի քիչ ընկալեն մարդիկ, ոչ թե ինքը տենց դառնա, չէ, ինքը իզնաչալն ինքը տենց է։ Ի նկատի ունեմ բան, սովորական քաղաքացի։ Իսկ Դու կարմիր խաղցող ես, չէ՞։ Կարմիր պասպորտ։ Իսկ նայ, սենց բան հարցնեմ, քեզ ինչ որ խնդիր դու հանդիպում ես, ինչ որ կլուբ ես ուզում մտնես, չեն թողում, ասում են քյարթ եք։ Մի երեք անգամ կլուբ գնացի, չդզեց տենց հիմնականում։ Բայց թողեցի։ Շուխուռ էր։ Դու նենց կլուբներ ես սիրում, որտեղ շուխուռ չկա։ Մի երեք անգամ գնացի չդզեց, չորրորդ անգամ թողին մտա, արդեն մի քիչ լավ էր։ Իսկ ինչ է չդզեց։ Նեֆրները շատ են, հա։ Քյարթանոց էր։ Չէ, պրոստը տենց զուտ։ Չեմ կարող ասեմ կոնկրետ ինչ է, տենց Իսկ այդ որ կլուբն է որ չի դզե։ Կարաս ասես։ Կկտրենք։ Անունը չեմ հիշում։ Մի հատ է Կալիֆոռնիա, մնացածի անունները չեմ հիշում ճիշտ։ Էդի ստրիպտիզնոց է։ Մի հատ է ձիվա, այն մեկը։ Մի հատ է ձիվա չեմ հիշում։ Night club էր երկու հատ։ Պոլիգրաֆ է ուզում մտնի չթողին։ Քո պատճառով փակ էր, փակ էր դրա համար չթողին։ Հետո ԱԱՑ-ի հետ մտա։ Ասին երկուշաբթի ցերեկ ախպեր գնա։ Իսկ աշխատում ես թե սովորում ես։ Աշխատում եմ, սովորել ես պրծա, հիմա համալսարանի հարցերով եմ, տես չեմ ուզում, տամ պայքարում ենք, որ տնեցիկ պայքարում եմ, որ տամ տենց։ Խի չես ուզում, որովհետև չի դզում։ Չէ, որովհետև հիմա սովորելը չի դզում։ Սովորելը դզում է միշտ է, պրոստը Այդքան տետր տանելը հետը չի դզում։ Դե այդ պալիբոմու չէի տանում։ Չէ, բայց կա, մի քիչ կա։ Դե հա չեմ ասում չկա, կա, բայց այդ կարգի չի, ինչքան մարդիկ մի կարա լինի, բայց Բայց ես ի սկզբանե ասեցի որ կա։ Խփելու տոնը դա, չէ։ Եկեք իմաստունին հարցնենք, մեր իմաստունն էլ է մի քիչ քյարթոտ։ Կարծիք, ինչ ուզում ես կարաս ասես, Սամեն ջան։ Դե կարծում եմ, որ քյարթու չի ամեն դեպքում։ Հա, հա, որտեվ։ Այս ստիլը մեր հայերն են քյարթու սարքել։ Իրականում ինքը քյարթու չի, այս ստիլը old money է կոչվում։ No money։ Old money։ No money։ Մեր իմաստունը ասում է, որ այս ստիլը կոչվում է old money, էդի մերոնք են սարքել քյարթու։ Ուղղակի Երևան տոնավաճառում փոխես սարքել no money։ Հա։ Եվ հետո որ քյարթու լիներ, ինձ թվում է չէր գա, բեմ ասեր ախպեր, սենց խնդիր կա։ Չէ, քյարթու հաստատ չի, նայեք, քյարթու չի, ինքն էլ ասում, ասում է քյարթու չեմ։ Մենք խնդիրն է, որ մարդիկ իրեն քյարթու են ընկալում, իսկ իրան այդ դուր չի գալի։ Ստիլը փոխում է մի հատ casual-ի։ Ստիլը փոխում է casual-ի։ Մի քիչ սպորտային բաներ, հա, ավելի։ Հայաստանում այս ստիլը քյարթու հետ կապում են ուզած չուզած։ Բայց սպորտային բան չեն, EA7 բան, Armani բաներ ես չառնես։ Ռասիա հետևը որ գրած է։ Բայց քեզ կսազար այդ սպարտիվ կերքից։ Bosco Sport, Russia։ Տենց էքսպերիմենտալ մի քիչ պրիչոսկեն փոխվում է, всё։ Կարող է տենց իրան կոմֆորտ լինի, կարող է չէ։ Կարող է կոմֆորտ լինի, կարող է չէ։ Չկա ստիլիստ չկա դահլիճում, ստիլիստ, հա, դիզայներ չկա, որ Արայիկ Գաբաջան։ Կա։ Ինչա։ Էսի ձեզ։ Էսի ձեզ գործ։ Կարանք մի բան անենք։ Ինչ կասեք։ Ինչ։ Հրաժարվում է խոսել։ Ընկերս որ ասում եմ քյարթ է։ Դա չի խոսում, նայ։ Ասում է հրաժարվում եմ խոսել, մտածում է կծեծես։ Քյարթ է, էս հագնվածը։ Մի հոգի, հա։ Արեսի շատ հայկական դիզայներ էր։ Քյարթ է։ Հա։ Ասինք հա, բրատ, այնի ավելի քյարթ է։ Հա։ Ընկեր իրա Լավ չես լսում, ախպեր։ Ընկերս իրա գործն է, ինչ կուզի կհագնի, հա։ Շատ քյարթ է ստիլիստը։ Բայց այդ մեկ ինքը նույն շոյերով է, չէ՞։ Հա։ Եկեք սենց ամփոփիչ մի քանի խորհուրդ տանք, հա, որ ոնց քյարթ չերևաս։ Մի քանի խորհուրդ։ Քո փոխում ես քո ոճը, եթե էդի քեզ ներվային ասում որ քեզ քյարթ են տենում, փոխում ես քո ոճը, մեկ-մեկ պահում ես, էսի, բայց մի քիչ նորաոճ ինչ որ դետալ գոնե ավելացա, դաժե թե սենց ես հագնվում, օրինակ մի քիչ ինչ որ նորա, օրինակ գոնե մազը հետ սարի։ Չէ, բայց բացի այդ ամենը, ես քեզ խորհուրդ կտամ ժպտաս։ Մեկ-մեկ ժպտաս, հա, ասենց որ դաժե եթե ուզում ես նայես, ջոգում եմ, չես կարա չնայես։ Բայց որ նայում ես, գոնե մարդուն սենց ցույց տու, որ չեմ նայում, որ ուտեմ քեզ, էլի։ Որ ժպտում է քյարթ չի, չէ՞։ Որ ժպտում է բարի տղա։ Բայց վերջինս ժպտամ։ Իսկ ընկերուհի ունես։ Համարյա։ Ինչ ես արա, փուչիկներով գրել ես դառը ընկերուհիս։ Հա, դու քուրիկն ես։ Չէ։ Չէ։ Չէ, փուչիկներով Չէ, հակառակ, այ այդ հարցում լավ ռոմանտիկ եմ ասում են։ Բայց քյարթուները ռոմանտիկ են շատ։ Հա, էտա։ Բայց հա, էտա։ Էտա։ Բայց ինչ ռոմանտիկա է, ինչ լեվելն է ռոմանտիկայի։ Ոնց պատասխանեմ, այսինքն օրինակ քո ամենառոմանտիկ քայլը։ Լավ, վերջին ռոմանտիկ քայլը։ Բանաստեղծություններ Լավ, եմ մի հատ գրում։ լյուբոյ բան։ Սպասի, լե Օպա, բռնվա։ Կարթը բռնի, ինքը, արի, արի, արի։ Բանաստեղծությունները Իրա համար չէ, էլի առհասարակ։ Այս է ուժե քյարթ չի։ Առհասարակ։ Հա։ Տիպը բան։ Գրող, Սիրային, բայց չէ։ Շունը եկավ ասաց։ Չէ, բայց բանաստեղծություն է գրում, բայց հայերենով չէ, ռուսերեն։ Հա։ Չէ, բանա, բայց բանաստեղծություններ գրողը արդեն քյարթ չի։ Եթե իհարկե քյարթ ու բանաստեղծություններ չես գրում, էլի ուր ես հիմա իմ խարը բան։ Եթե տենց բաներ չի։ Քո աչքերը կարծես խարեբից թզբեխը բան, տենց բաներ չես գրում։ Չէ, մի քիչ ուրիշ խարեբի։ Ռոմանտիկ բաներ, Առանց սեր չկա գարուն։ Չկա գարուն։ Բայց ինչ ես ան բանաստեղծությունները քո համար պրոստը պահում ես։ Հա, կստացի բան պատմեմ, այսօր առավոտ հեռուս ընկավ ջարդվավ, սաղ զամետ կեքի մեջ էր, հիմա Հիմա ոչ մի բան չեմ հիշում։ Հա։ Բա որտե՞ է ջարդվել, ընկնենք այնտեղ։ Տունը։ Բայց լուրջ, մի բան հիշում ես, չէ՞, կարելի է մի հատ 4 տող։ Չեմ ասի, չէ։ Կարամ տամ դուք ձեր մեջ կարդաք։ Կարաս տաս, ես կարդամ։ Հա, բայց ոնց տամ։ Ականջս ասա։ Հեռախոսն է ջարդել։ Չգիտեմ էլ ոնց բանան եմ որոնց։ Բայց լուրջ 4 տող ինչի՞ չես ասում։ Մի 4 տող ասա։ Չէ, ասմունքել իմը չի գրել նայ։ Չէ, ասմունքելով մի ասա, դու սենց պրոստը ասա, ես կասմունքեմ։ Պրոստը կարաս բան, առանց տոնայնության բառերը, ասես կրակի թոյ։ Եկեք, չէ։ Առաջի բառը մենակ։ Գարուն։ Ես, առաջի Ես։ Я ռուսերեն է։ Ռուսերեն ես գրում։ Հա, ռուսերեն է գրում։ Я։ Я։ Է, դե իր հիշում ես։ Я։ Ասացիք առաջի բառը, չէ, եկեք անցնենք այս թեմա։ Я։ Բայց բան, я տիպը ես թե я։ Թե տիպը էդի սկիզբն է բանը։ Я։ Բեք վոկալա։ Դրա։ Я։ Հետո Так, ուրեմն եկեք ամփոփենք, հա, տղաներ, հա? Պրիչոսկեն։ Լսի, իսկ բան, որ քեզ խնդրեմ, հետո քո բանաստեղծություններից կտաս վիպուսկի վերջում էդ հա, թո մարդիկ կարդան։ Հա, կտամ։ Հա, լուրջ կտաս։ Հա, բայց քրոջս ինստա, էլի ձեր DM-ը բաց է։ Բան, հա, ոնց ուզում ես ուղարկի։ Կարաս մի օր պրոստը դռան արանքով ինձ մի ձև ուղարկես։ Ոնց ուզում ես հասցրու ինձ։ Հա, գտնեմ իհարկե։ Ինչպես ուզում ես ինձ փոխանցի դնենք, հա, վերջում մի հատ տխուր երգի տակ լացես։ Պարտեր չի տխուր։ Ուրախ, հա։ Ուրախ էլ կա, հա։ Մեկ էլ այսպես բաներ շատ ասեն, այն նոր որ ասիր օրինակ DM-ը բաց է բան, սենց շատ ոչ IT քյարթ եմ։ Ոչ քյարթ հնչեց, այո։ Random բան, սենց բառեր բաներ շատ ասա։ Սենց անգլերեն բան, լավն է։ Ice cream։ Yeah, շատ էլ մի արա։ Ice cream։ Marshmallow, բան։ Okay։ Options։ Вообще միշտ օքեյ էր։ Toxic mood չստեղծվեց, չէ՞։ Մի ապա մի հատ բան արա, մի հատ լաբուբու արստե կախի մոտ այդտեղ։ Բայց գիտես ինչ լաբուբու։ Սենց չոլկով լաբուբու, սենց քյարթու, սենց պես։ Սենց երկար նայող լաբուբու, սենց էլ Թարս նայող լաբուբու։ Թարս նայող լաբուբու ա քեզ մի հատ պետք։ Հա լուրջ տենց հայացքից մեջ պրոբլեմ։ Դեմի քայլողի լաբուբուի հետ սենց կպնեն իրար, քո լաբուբուն իր լաբուբուի հետ հարց բռնի, այ։ Նայ ախպեր, անկեղծ որ ժպտում ես, լրիվ ուրիշ բարի մարդ ես։ Եկել եմ ժպտալ։ Ուղղակի շուշուտ ժպտա ու բան, մազերդ։ Այո, եկեք ավելի բարձր ծափարենք, մերսի շատ որ կիսվեցիք քո խնդիրով։ Մերսի շատ։ Hey, hey, hey։ Ուժը չքյարթենք հաջողը։ Արի օգնենք։ Ջուր խմել չգիտեմ։ Էդի կսովորացնեմ ես։ Էդի դու հետո կսովորացնես։ Երկրորդը ինչ էր։ Բանը, որ ուշանում է ամեն տեղից։ Էդի հետ։ Մեկ է որ սաղին հիշում է, բայց իրանք իրան չեն հիշում։ Այդ ինչով է ձեզ խանգարում։ Էդի լավ չի, ավնի շատ։ Օրինակ ում եք դուք հիշում։ Ինձ։ Ուր դուք։ Հա։ Ո՞վ ես բայց դու։ Այն աղջիկն է, որ ջուրը խմելուց որ խեղդվեցիք։ Չեմ հիշում։ Ես հիշում եմ ապա։ Ես հիշեցի։ Հա։ Всё, բուժվար, ուրեմն ձեր խնդիրը լուծված է։ Կխնդրեմ բան, կոմնատա աժդանիա։ Բայց ես ասի պետք է քեզ հիշացնեմ դու իրան որտեղից գիտես։ Հələ։ Միկրոֆոնով ես հիշացնում։ Հա։ Այո։ Բայց ինչ վատ բան է։ Հիշում ես մենք իր հետ ծանոթացել ենք խնջույքի ժամանակ, էլի այդ։ Արա, այդ ինչ կուլտուրական ես պատմում, դու խնջույք, Լավ, կլուբում։ Խնջույք չէ։ Կլուբում։ Հա։ Ընտանեկան ընթրիքի ժամանակ դու խնջույք արա երբ ես գնացել։ Գայուշն է, չես հիշում։ Չես հիշում, որ եկավ ասեց երեխեք բարավ ես գարշնեմ, ասինք բայց մենք քեզ չենք ճանաչում։ Հա։ Ու կայնավ երկար հետս, հետներս 2 ժամ։ Ամերիկայից։ Ամերիկայից Գարուշն է, հիշա։ Ամերիկայից Գարուշն է։ Յո, պրիվետ։ Ուրեմն Գարուշը եկավ սենց ասեց, բարև ձեզ, ես Գարուշն եմ, բան ծանոթացանք ու կայնած ասենց հետներս։ Հորս էլ առաջի անգամ ենք տենում։ Բայց նենց է Գարուշը հետներս այդ վաղ կայնած, ոնց որ շուտվանից կայնած Ոնց որ Յանի չեք հիշում։ Յանի չեք հիշում ինձի։ Ու տես մոտիկացանք Գարուշի հետ։ Այսօր երկրորդ անգամ ենք տենում։ Okay, Գարուշ ջան, կխնդրեմ սպասել, հեսա մի 10 խնդիր է լսեմ ու կվերադառնամ ձեզ։ Էլի խնդրում եմ ձեռքեր, դուք ուզում եք ձեռ բարձրացնեք։ Չէ։ Հետևը կարող ձեռ կա, որ չեմ տենում։ Ոնց որ թե հա։ Ժողովուրդ, Գարուշն է գալու։ Ո՞վ է ձեռք բարձրացրել։ Արի օգնենք։ Գայ, դու ես։ Արավ, չէ, ես չեմ ճանաչում, հա։ Հա, քեզ քյարթավարի կարել է։ Թացախ է թաց։ Իրեքիսի ասես թաց։ Պետք է լուծեք, իմ ձեռքերը միշտ թաց են, պետք է դժվար լուծեք։ Բայց խի որտեվ ջուր խմելուց թափում եմ։ Թափում եմ ձեռներից։ Ես կստացի նկատել եմ այն մարդկանց, ում ձեռքերը քրտնում է, միշտ ուզում են իմ հետ բարևեն ձեռով։ Էդ ես եմ այդ տրենդը գցել։ Սենց ոնց որ ցել է լինի ախպեր։ Քոնն է ոնց որ շատ չոր է։ Հա, իմ էսից չոր է, էսի քեզ։ Պետք է սենց շատ թաց մարդկանց հետ բալանսի գաս դու էլի, տենց իրանց ձեռից վերցնես այդ թաց։ Հա, բայց որ չոր է լինում, շատ չոր է լինում։ Սենց են որ սենց քսում եմ իրար, սենց խշ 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 սենց են։ Շուշա թղթի ձեն է գալի։ Գա իսկ բանը քեզ կոմֆորտ է որ ասենք Գայուշ, թե Գայանե ասենք։ Չէ, Գայուշ։ Գայուշ ջան, մի անգամ եք ասես քո խնդիրը համառոտ։ Որ մեկը, որն է։ Երեքն է։ Այն որ երկրորդը։ Հիշել ունեմ։ Հա։ Բայց կարող է ինչ որ ուրիշ խնդիր ունես։ Ավելի լուրջ։ Նայ, հիմա արդեն մենք Չէ, այսի նշանակում էր ունի։ Հա։ Այսի Մենք արդեն այս կետում ենք, այդ ժպիտից հետո շատ լուրջ մի հատ հետաքրքիր խնդիր է։ Բայց որ ասեմ կարող է տենց գեշով պրոստը ինձ հիշեն հետո։ Գեշով հիշեն։ Տենց բան չկա, քուր։ Տենց բան չկա։ Էսի ոչ նկարվում է, ոչ բան, էսի անցնում է, գնա։ Էսի մեր համար տենց Այսքան ասենք ու վсё։ Այսքան ասենք ու էս 6 օպերատորները։ Հա, հա, ճիշտ է ասում։ Ճիշտ է ասում։ Չէ, այդ խնդիրը իրանք արդեն լուծեցին։ Ինչն էր, ինչ է այդ խնդիրը, ասա մի հատ էլի։ Ասա։ Դե քանի են մոմիկի թեմայի մեջ ենք հələ։ Ահա։ Կուկնեքի հետ է կապված։ Չէ, հենց Հայաստան եմ գալի, գեմառա ունեմ, բայց դա դժվար է։ Ես կուկ կուկ Կուկլի հետ եմ ուզում կապեմ։ Կուկլեն է գեմառա ուներ, հա, ինչա։ Հələ մի րոպե։ Մինչև այդ սկիզբը ես բաց թողեցի ինչ-որ բան, թե պրոստը ասաց գեմառա ունեմ։ Ապա մի անգամից այն բարևելուց հետո որ թաց բարևեց։ Հետո ասեց գեմառա ունեմ մի անգամից։ Տենց ներկայացեցի բարև, ես Գայուշն եմ եւ ես ունեմ գեմառո, այ տենց էր։ Հենց Հայաստան եք գալի։ Մի րոպե, այսինքն, բայց դուք իրոք ֆիքսել եք, որ հենց գալիս եք Հայաստան այդ վաղ։ Այստեղ վարկեր բան ունեք, հա, ինչա։ Չէ, պրոստը որ գալիս եմ, հետո հիշում եմ այդ խնդիրները, բան, սաղ այդ ուշանալը, բան, ձեռներս թաց են, բան, չեն հիշում, տենց գեմառո։ Ու առաջանում է, արդեն խփում է տալիս է ներքև։ Հասկացա։ Օպե, ես ասենց բան չեմ կարա լուծեմ, էսի ուժե մի քիչ բժշկական բան ա պետք էլի։ Դուք, հա, չէ, դուք ստոմատոլոգ եք։ Արա, բայց դե ինչ կապ ունի, բժիշկ ես էլի, ախպեր, մի բան արա։ Լավ պրակտոլոգի համար։ Բայց լուրջ, էսի բանը, մենք լուրջ բառից բուն իմաստով դրա մասին ենք խոսում, թե պրոստը ինչ որ մի բան դուրդ չի գալի Հայաստանում։ Թե մենք լուրջ այդ հենց այդ օրինակ Հայաստանը ես շատ եմ սիրում ու միշտ որ գալիս եմ, հետո տենց շատ դժվար եմ հետ գնում, բայց ոնց որ այդ funny չի էլի, ոնց որ այդ խոսքի խնդալու չի, դի կարեք չլուծեք։ Բայց լուրջ հիմա փաստորեն դու լուրջ ես ասում, էդի ես ոնց լուծեմ։ Բայց դու մի քիչ հավատում էիր որ կլուծենք, հա, մի քիչ մտածում էիր դե լավ։ Մի քիչ, հա։ Արմենը մի բան կանի։ Պրոստը այդ մոմիկի թեման որ բացվեց։ Ապա իսկ մոմիկը մի բան չի կարա։ Սա մոմիկն էր, բացում եմ։ Բա ես տենց սկսեց, ես քանի ես մոմիկի թեմայի մեջ ենք։ Ես ուզում էի կապը գտնեի, չէի գտնում։ Դու ապրում ես Ամերիկայում։ Այնտեղից այդ քո խնդիրը ասա, էլի, քեզ ի՞նչն է դիսկոմֆորտ, այնտեղ լինելով հայ երիտասարդ աղջիկ ի՞նչ է քեզ Հա դուք ստեղից այնտեղ եք լուծում։ Փո։ Մենք Skype-ով Դե դու գնալու ես, չէ՞։ Skype-ը փակվեց, իմացեք։ Ֆաքսով լուծում ղրկում ենք։ Իսկ դու գալիս ես ամառներն ես տեղ։ Մեր տունը հələ չի փակվել, բայց տատիս հələ օգտվում է, չգիտեմ ոնց անում, բայց հələ խոսում է Ամերիկա Skype-ով։ Չէ, մի հատ սեպտեմբերին է եկել անցած տարի, մի հատ հիմա։ Ոնց որ դե տենց էլի։ Բայց հիմնականում այնտեղ ես ապրում։ Աշխատում ես այնտեղ։ Այո։ Ինչ։ Ատամնաբուժարանում։ Հա, ատամնաբուժարանում ինչ։ Ամեն ինչ, լուրջ։ Բայց ոնց որ ֆրոնտից Ամեն ինչ, այդ ինչ ատամնաբուժարանն ա, որ ամեն ինչ մի հոգի անում։ Մենակ ատամնաբուժ չեմ, ոնց որ տենց էլի։ Ֆալաֆել եմ սարքում բա հետագա։ Այ, այ։ Կլիենտ եմ։ Տարածքի տերն եմ։ Դե ստեպլերներից եմ։ Դեղ եմ։ Չէ, այս վերջինը պիտի չասես միշտ։ Այսօր մի քանի հատ կատակ Իմ ստեպլերից ուժը պիտի չասեին։ Նախավերջինն է պիտի չասես։ Ես մտքումս այնքան բան չասեմ։ Բայց կարող է հենց այդ էր լուծում իմ խնդիրը։ Իմը բան էր, որ սլունացոս ես։ Հաջողում ես, դու պիտի ասեիր։ Լավ էր։ Նորմալ։ Չէ, չէ, ես գիտեի, ես մեջս ֆիլտր արել էի։ Լավա չասի։ Կնդե մի խոսքով լավ է ամեն ինչ։ Ձեզ Բայց ընդեից մի հատ հետաքրքիր բան ասա, էլի։ Ինչից որ մենք խաբար չենք։ Խոսքի հետ հիշելու վրա ուզում եք մի հատ բան պատմեմ։ Դավայ։ Ինչքան ես գնահատում ես պատմությունը 10-ից։ Տենց Մի անգամ որտեվ դեպք եղավ, մեկը ասաց 10-ից 9-ոց պատմություն ունեմ։ Բնես բան պատմես։ Նենց որ եթե 4-ից բարձր է, պատմի։ Չէ, պրոստը էս են, որ ասում ես, ահա որ հիշում եմ, այդ դեպքերից է էլի, որ ջոկեք ինչ կարգ եմ հիշում էլի, ես ոնց որ ուղղակի։ Մի անգամ մեկը եկավ, տենց սենց նայեցի, ինչ որ տղամարդ էր են, որ տենց 50 անց, ասացի, «Ա, օքեյ, չոտքի է բան»։ Տենց նայեցի, պես դեմքը Իհարկե, ինչի համար է չոտքի։ Էսի ինչ պատմություն Լավն է, էսի չոտքի, էսի հեսա հիշեմ։ Հիշ, հեսա սպասի հիշեմ։ Քերի։ Հա։ Հա, չէ, պիցաս, հա։ Չէ, նայ, բայց ինչին է օքեյ 50 տարեկան տղամարդը։ Չէ, ոնց որ նայեցի, ասացի, «Ա, ոնց որ եկել է, բան հեսա կօգնեմ» եւ այլն եւ այլն։ Հա, օքեյ։ Ուր ա եկել կներես։ Ատամնաբուժարան։ Հա։ Օքեյ։ Հա։ Տենց, քանի որ մենակ ես եմ այնտեղ հայերեն խոսում, ոնց որ շատերը մենակ իմ հետ են կարողանում communicate լինել, հաղորդակցվել։ Լավ է խոսում ես հայերեն։ Շատ խոսում, հա, ապրես։ Բա։ Տենց նայեցի, բայց դեմքը ծանոթ էր, որ սենց ինչ-որ սենց մեկին նմանացնում էի, բայց դե ասացի ինչ-որ այա, հետո ID-ն տվեց, տենց նայեցի ID-ի վրա, ասացի, արա, չէ, չոտը ազգանունն էլ է ծանոթ։ Հետո Արա, տենց ասա որ սենց էդ այն մարդն ա եղել, where is my money, արա։ Give me my money, I go, արա։ Չէ, այն մարդն ա եղել, կուզեմ երկրաշարժ եղի, այդ մարդն ա եղել։ Եկել Լավ եմ արել։ Հետո տենց սկսեցինք իր այդ անկետան ոնց որ լրացնել, բան, ասացի ամուսնացած եք, ասաց դե ոնց որ ամուսնացած եմ, բայց դե ընտանիքս մի 10 տարի է ոնց որ Հայաստան է, ես տեղ եմ, սո դե ոնց որ չէ էլի, բաժանվածի կարգի է։ Ասացի, արա, այդ, всё, ասացի, կարո՞ղ ա դուք սենց անունով Կարո՞ղ ա իմ հետ աղջիկ ունեք, պսակվեք։ ասաց, հա։ Կարո՞ղ ա սենց անունով աղջիկ ունեք։ Հա, ասաց, հա, ասացի, пиздец, որտեվ այդ աղջկան խոսքի մի Пиздец, պապ։ Կա դուք աղջիկ ունեք։ Որտեվ այդ աղջկան պրոստը ոնց որ մի անգամ մի 10 տարի առաջ խոսքի մի տեղ տենց տեսել էի, ոնց որ շփվել էինք, տենց այդ աղջկան ոնց որ ես ֆիքսել էի դեմքը, տենց մի 10 տարի հետո գեներացրել էի դեմքը, հիմա ոնց կլինի, ու տենց նմանացրել էի այդ ձյաձյային, էլի։ Ոխ խորա։ Իտոգում այդ աղջիկն էր այդ ձյաձյան։ Հա, այ, Հա։ հա։ Արա, ջոկում ես ինչով ա զբաղվում, մարդիկ հոբի չունեն, ախպեր։ Կարող ես Էս սենց նենց հոբի լավ հոբի է, ուզես։ կարագ հա փորձեք։ Տենվեք ինչից եք դուք բողոքում։ Որ մարդ ես տենում, ասում ես, արա, էս ում երեխան կլինի, արա։ Ու ինչ որ պահից մարդկանց դեմքերը սպառվում են, ասում ես, արա, արդեն սաղին տեսել Հիմա եմ, ինձ սենց всё ջոկի։ կհիշես միշտ։ Հա։ Որ գազի կալոնքում են խվատակի մոտ տենես կջոկես։ Այսի Այն վզգում։ խվատակի մեջ որ տենաս Այն ձեռը, բան, հա։ Կոպեկի տեղը։ Կապը, Պետք է իշահ ձեզ օգտագործեք այդ հիշողությունը, գայ։ Փորձում եմ։ Փորձում եմ իրոք։ Գարուշ, մի հատ էլ հիշվելու համար էլ սենց մարդկանց հետ որ ծանոթանում ես, մի հատ մի բան արա, սենց որ տպավորվես։ Սաղին կասեմ որ գեմարո։ Հորս արա վետ ես ասել, պրոստը հաստատ կհիշես ում տենում ես, բարև, ես հենց գալիս եմ Հայաստան, գեմարա ունեմ։ Դաժե հակառակը, ես գեմարա ունեմ, բարև։ Այն էդ այն ռիլերից է, ես գեմարա ունեմ, բարև, ես Աննան եմ։ Ես գեմերա ունեմ, հեսա, բարև։ Բարև, ես գեմարա ունեմ։ Եկեք ներկայացնեմ ձեզ մեր շքեղ բնակարանը։ Ընդարձակ։ Իսկ вообще Ուզում ա, ոնց է չէ՞։ Ամերիկա, Սպայկա եք իրար հետ։ հա։ Դոգը ո՞նց է։ Չէ, չեմ սիրում, բայց ընդեղի հայերին։ Լուրջ։ Չեմ սիրում ընդեղի հայերին։ Չես սիրում ընդեղի հայերին, ստեղի հայերին սիրում ես։ Ավելի շատ։ Հա, որ միշտ գալիս եմ, առաջի մի քանի օր չեմ կարողանում, ասենք ինչ որ մեկի հետ դուրս եմ գալիս, չեմ կարող այդ մարդու դեմքին նայեմ, սենց անդադ սենց եմ խոսում, սենց որտեվ սաղին ուզում եմ ֆիքսեմ, բան հիշեմ։ Հիշես, հա։ Իսկ cheerleader շա եղել ես։ Չէ, ես ստեղ եմ ավագ դպրոց գնացել։ Կներեք, այդ առումով չեմ կարա տենց բոցեր անեմ։ Բայց մի հատ Բայց հիշի ինչ խոսքի ասիր։ կավագործության գնացել եմ, որ ինքը փորձել էր, քարամ էդ ասեմ։ Չէ, մի քիչ ամերիկական բան եմ ուզում գտնեմ, իսկ երևակայական ընկեր ունեցել ես։ Հա, այ, այ, շատ Հա։ լավ հիշացրիք, հայց որ փոքր էի, երկու հատ երևակայական ընկեր ունեի։ Երկու հատ։ Այն էլ երկու հատ։ Երկու հատ խի։ Դե շատ Այն մեկին պայտակ չպատկերացնես, Այն մեկը շուտ-շուտ էթում էր տնից։ Այն մեկը ուրիշի երևակայական ընկերն էլ էր։ Այն մեկը դե Կիսում խառն էր, էինք։ իր գործերով զբաղված մարդ էր։ Այն մեկը պարզվեց երևակայական։ Բայց խի էր երկու հատ ճշտով։ Զույգ էին, հա, զույգ Չէ, պրոստը բայց անունները տարօրինակ էին Ինչ էր իրականում, որ։ չգիտեմ, Տարօրինակ ոնց էին իրական։ Գեմարո եւ փսիխոզ։ Չէ, Իսկ ինչ էր անունը։ Գոգա եւ Վիտյա, բայց вообще չգիտեմ խի։ Մեկը վրացի էր, մեկը ռուս։ Հայը վրա ռուս, հայը ռուսը վրացի էլի։ Անեկդոտում ես էլի մեծացել, դու քո Մի հատ երևակայական դև կար բռնում էր քեզ ու քո երևակայական ընկերներին։ Դևը դուս եկավ, չէ, վայ կներեք լավ։ Հա, չէ, օրինակ, բայց Գոգան խոսքի բան ուներ, նու իրենք սեփական տուն ունեին։ Ով։ Գոգան։ Մի անգամ տենց Երևակայական ընկեր էր։ Հա, մի անգամ տենց իմ հայրիկին ասացի նստի, բան, ոչ գնում ենք Գոգայենց տուն։ Ասաց ես չգիտեմ Գոգայենց տան տեղ, ասաց ես քեզ կտանեմ։ Հայրիկը ասեց չեմ կարա, ես իմ երևակայական ընկերոջ դաչա պետք է գնամ այսօր։ Մենք այնտեղ հավաքվում ենք։ Հետո հայրիկս նստեց խալու վրա ու մենք գնացինք։ Ու մենք թռանք։ Հայրիկն էլ էր երևակայական, էլի ոնց որ։ Հա։ Ասի գնանք պապայի։ Հա, տենց ասացի գնանք, ասաց ես չգիտեմ, ասի ես քեզ կտանեմ։ Տենց նստեցինք մեքենան մեր այն ժամանակվա Երևակայական։ Բեժ 06-ը, հա։ Տենց սկսեցինք ֆռալ, այնքան ֆռացինք, մինչև հետո քնեցի, հետո երազներումս տեսա Գոգային, սա ոնց որ вообще եղավ։ Բայց Տենց հասա չջոգա իրաց որն տուն, էր էլի։ իրական, որը չէ։ 06-ը նստել է իրական էր։ 06-ը, հա։ Կարա իր ավտոնը երևակայել, Lexus-ը լիներ խոսքը։ Ամերիկա։ Խեիր, այդ 06-ը, այդ Lexus երևակայել թազա։ Հետո։ Պապայի հետ էտայք։ Մեր իմաստուն ինչ լսենք։ Արա ճիշտ է, ինչ լավ է, մենք ունենք իմաստուն, Սամվել։ Սամվել, դուք մի բան ասեք։ Դուք Ամերիկայում եղել եք, Սամվել։ Իսկ ես, հա։ Դժվար ինչ։ Դժվար լուծում է։ Երկու տարբերակ։ Այդի լավն է։ Հա, ճիշտ է։ Բան արա, երևակայի որ չունես երկու հատ գեմառո։ Եթե հանկարծ հետո ելնի։ Երևակայի որ դու չունես ու Էդոն ունի։ Սա երևակայի։ Հիմա մի երևակայի։ Չէ, չէ, մի րոպե, մի րոպե։